Բարև բոլորին ու բարի գալուստ Armplay YouTube-յան ալիք։ Մենք կրկին խաղում ենք Radmir ԿՌՄՊ, նույն ինքը Hustle online խաղը 15-րդ սերվերում։ Ժորդ, ես դե քվեստները արդեն արել եմ ամեն ինչ համարյա, մնացել է երկու հատ քվեստ, այսօր բայց այդ երկու հատ քվեստը չենք անելու։ Օպա, ոստիկան, սրանից պետք է զգուշանալ մի քիչ, յանի մենք իրան ուշադրություն չենք դարձնում, էլի, սենց կողքով դանդաղ անցնում ենք ու գնացինք, գնացինք, էսիկ այն լա տենա ինչ կարանք անենք, ստե բայց մենք բան չենք անում, հելանք, հելանք, վсё, քշի գնա, էլի, քշի գնա, աղբոր պես գնա, ես մի կտոր ստեից հաց ուտեմ, թող մտածի ես սովորական խաղացող եմ ու հաց եմ ուտում, ստե, վсё, ես հենց տենց էլ կա, իհարկե սովորական խաղացող եմ, լավ, շեղվեցինք այսօրվա մեր վիդեոյի նպատակից, Ժորդ, չաթում անպայման Պ կոդ կգրեք ու փոքրատառերով ARM, որ օգտագործեք իմ պրոմո կոդը, որը ձեզ լիքը լիքը բոնուսներ է տալի, որ շատ լիքը բոնուսներ է տալու, որ այս ոստիկանը շատ վտանգավոր է, հələ տենանք ինչ անում вообще, ինչ։ Здравия желаю, сотрудника МВД, вот мое удостоверение, ознакомьтесь. Էսի ինչ ա ուզում ինձանից, խի, խի, здорово, А именно паспорт. Հա, ինչ, էսի պարապ մնաց, որոշեց ոնց ինձ պետք է ստուգի, հա, ինչ, պասպորտ ես ուզում ինձանից, փաս 115, ան, եկալ նայ պասպորտս, что не так, հեն արա, էս ինչ է ինձանից ուզում, ոստիկան ջան, ինչ ես ինձանից ուզում, что не так, էսի մտավ ԱФԿ, Ժորդ, էսի մտավ ԱФԿ ու հələ որ ԱФԿ լարված է, կարող պարանքով ստե միանգամից ցրվենք գնանք, Ժորդ, սենց թաքուն իբր, չնայած էսի որ սենց մտավ, տեսավ ստե չենք, չեմ հավատում աչքիս, կող ես ոստիկանի ավտոն կարենանք քշենք, ելնենք ստուզ, давай լնստի քշենք գնանք ստուզ, давай, давай, արա չէ՞լի, ախպերական, լավ էլի, ոստիկանը գնա, Ջորջ, օգեք, լավ, սիրան հաստատ չեմ սպասելու, պասպորտս ուզեց, տվեցի ու հելավ խաղից, չգիտեմ, դուս գցեց ինքը, հելավ ինչ արեց, բայց այն որ ես մտածում էի, հասկացել էի, որ էսի անիմաստ տեղը գալու է ինձ ինչ-որ բան ասի, լավ, վիդեոյի նպատակից շեղվեցինք, Ժորդ, ես հենց հիմա գնում եմ ավտոսալոն ու որ միասին նայենք այս խաղի ամենաթանկարժեք ավտոմեքենաները, ավտոսալոն, ժողովուրդ, ուրա սպասեք, ավտոսալոն, որ Արզամասի է, Արզամասի, հա? Մի վայրկյան, Արզամասում էլ Արզամասի բան կա, հա, չէ, ավտոսերվիս է, բայ, մի վայրկյան, ավտոսալոն պրեմիում կլասա, всё, հելանք ավտոսալոն պրեմիում կլասա, վերջ, Ժորդ, ափսոս ոստիկանի ավտով չենք, ափսոս ոտքով ենք ու գնացինք, Ժորդ, գնանք, հասնենք տեղ, միանամ ձեզ, որ միասին ընտրենք այս մեքենաներից, որ մեկը ես հետո իմ համար առնեմ, դե, հասնեմ տեղ, միանամ ձեզ։ Ինչպես կարելի է տրամաբանել, ես հասա ավտոսալոն, ժողովուրդ, որովհետև գալիս է ես ընթացքում, քշում է ես մոպեդը, որ հասնի ստե, արա այս ինչ ավտո եմ տենում, այս մեքենան, այս ինչ որ եսի ինչ մեքենա է, արա այս ինչ ա, подробнее, մի վայրկյան, купить за 30 000 դոլար, тест драйв կարամ անեմ, бесплатно, դզես, ծրի тест драйв ենք անում միանգամից այս ավտոն ու ուհ, սի ճարագա, ժողովուրդ, ու որը չեմ հավատում, 3 րոպե կարամ тест драйв անեմ ու լստեի արագությունը, просто դուք հələ նայեք, էս ինչ ավտո ա ուղղակի, էլ եկեք այսպես մի հատ քշենք էս тест драйв-ում, մարդ չկա ու հələ նայեք, просто ինչ արագություն ա բացում, 250-ը անցել ենք, սենց արագ ավտո էլ պրոմոկոդից ա ձեզ տալու 3 օրով, Ժորդ, հիմա ես էս ավտոն 3 րոպե ունեմ քշելու համար, բայց ձեզ 3 օրով տալու ա, պատկերացնում եք, ու 3 օր ինչքան ուզեք, որտեղ ուզեք, էս սերվերում ոնց ուզեք, լավ, կատակ եմ անում, այդ մեկը կանոնները պետք է պահեք, քշեք, всё, Ժորդ, եկեք, լավ, тест драйв-ը համար ենք ավարտված, որովհետև ես тест драйв-ի համար չէի եկել, ստե ես ուզում էի մի հատ գները նայել ու тест драйв-ի համար էլ եմ եկել նենց, հա, բայց տենց ավելի շատ ուզում եմ ես ուրիշ ավտոներ նայեմ ու չգիտեմ, օրինակ, այս մեկը չէ, լավ, կատակ եմ, 10 միլիոն, որ լավ, 10 միլիոն, ժողովուրդ, պատկերացնում եք, ես ամենը 16 միլիոն Rolls Royce Phantom, Ժորդ, ես էսի չգիտեմ անունը ճիշտ ասի թե չէ, բայց կփորձարկեմ մի հատ, պատկերացնում եք, սենց մեքենա եմ առնում, ամբողջ բաժանորդներով սենց նստում ենք հետև էս մեքենայի ու գնում ենք, այս սենց հելանք, նայեք ինչ ենք անում, ժողովուրդ, давай, այս սենց գազավատո ենք անում ու գնում ենք էս ավտոյով ստուց, էս երբ որ գիտեք ինչ ավտո ա, ոչ թե տենց եսիմ ինչ արագ ա, այլ արագ էլ ա նենց ա, համ էլ սենց սիրուն ավտո էլի, էս ավտոն որ նայում ես, տեսքին ուզում ես քշես, հա, ու նենց որ էսի, ահա որ ուժեղ ավտո ա, սենց լիքը հետաքրքիր ու սիրուն մեքենաներ կա, Ժորդ, էս սերվերում, նենց որ բոլորիդ հրավիրում եմ մտնեք էս խաղ, բայց մենք մենակ սրա համարով չենք, մենակ սրանով չենք սահմանափակվում, մենք նայում ենք մյուս մեքենան, 29 միլիոն Lamborghini Aventador, չէ, ես չեմ քշի, ես մահացու ավտո ա, Ferrari, ժողովուրդ, Ferrari էլ չեմ ուզում քշեմ, մյուսն էլ ուրիշ Rolls Royce ա, ժողովուրդ, այն մեկը ինձ ավելի էր դուր գալի, ճիշտն ասած, բայց էդ է վատը չի, հələ եկեք նայենք, ստե 22 միլիոն Lamborghini Huracan, ժողովուրդ, էսի աշխարհի ամենաարագ ավտոներից մեկն ա ու Mercedes G63 AMG 4-ը 4-ի վրա։ Յաշիկ ժորտ, էսի կարելի է մտ քշել ու հասկանանք вообще ինչ մեքենա է, ներսից եկեք նայենք ու ծոսեք ներսն են, որ սիրուն սարքած է, մենակ էս ռույլի պահը ինչ չի դզում, մնացած սղ են, որ չոտքի սարքած է, կարանք даже սենց անենք ժորտ, նայեք, այս սենց ավտոն թող երևա, նայեք, ինչա կատարվում ուղղակի ստե, էս կամերով լստե դիրքը լը կամերայի ու նայեք, էս ավտոն մնաց չխփենք, թե չէ դարի ու սրա փողը տուր հետո, լավ, в общем, դրա համար մեզ փող չեն ուզի մեզանից, որովհետև էսի պրոստը տեստ դրայվ է, բայց դուք լես ավտոն նայեք, լես ավտոյի գնալը նայեք, պրոստը եկեք աջ մտնենք էս անգամ, որ էսի տենց արագ չի, բայց շատ լավ, նայեք, ուզեի սրանից մի հատ առնեի, նենց որ էսի լավ տարբերակ է իմ համար, մտածում եմ, որ ինչ որ մի հատ լավը կընտրենք այսօր ու հետո հնարավոր է առնենք, ժորտ, էս էլի աշիկ էր էսի, էլի էսի ինչ որ BMW է, էսի 25 միլիոն, Maybach, այ Maybach, դե լավ չեմ ուզում քշեմ Maybach, ժորտ, եկեք մի հատ 100 միլիոն, Bugatti Chiron, ժորտ, Bugatti 100 միլիոնով, պատկերացնում եք, դուք լստենայեք ինչ ավտո, էսի ու որ էսի ավտո չէ, էսի եսի ինչ է, ժորտ, հələ ներս ինչ իդեալական է սարքած է, ինչ իդեալական սարքած ավտո է, բայց էսի լե եկեք մի հատ հելնենք քշենք, օ, ջարդեցի մի քիչ, բայց լավ, եկեք մի հատ հելնենք քշենք ձախ են կողմ ու հասկանանք քանի վայրկյանում է մաքսիմում արագություն բացու, չնայած այն կողմով ավելի ուղիղ չէ, այն կողմը, որ ուղիղ ճամփա լինի, ժորտ, ոչ թե տենց եսի ինչ, հա, լուչը էս կողմով սենց գնանք, էս կողմը ավելի ուղիղ է, հելնենք տենենք էսի ինչքան արագություն է բացում, 3 րոպե ժամանակ ունենք սրա համար ու օպա, նայեք ինչքան արագ է էս ավտոն գնում, 300-ի տակ արդեն գնում ենք, կոպիտ ասած, կոպիտ ասած, էս ինչ ասեցի, յանի, բայց լավ, գնում ենք, ժորտ, կարևորը երկինքը, բայց ինչ սիրում է ու սիրուն է ու լստե նայեք, ճիշտ է, ուղիղ չի շատ ճանապարհը, բայց դե դանդաղացա մի քիչ, որտեվ խփիմ ջարդեմ իրար, բայց 300 միլիոն, ժողովուրդ, 300 միլիոն, 100 միլիոնով Bugatti, ոնց կարա այդ 350-ից ավել չգնա, օրես ինչ եմ անում, ժողովուրդ, բայց նայեք ինչ լավ եմ կառավարում համել էս ավտոն, պրոստը լստե նայեք արագությունը իրա ու դուք ուղղակի պատկերացնեք ինչքան բան եք կորցնում, որ չեք միանում մեր հետ խաղալու էս սերվերում, ճիշտ է, մենք սենց ավտոներ չունենք, բայց դե կունենանք, հուսով եմ, բոլորով որ միանանք, կունենանք, խի չենք ունենա, խոստանում եմ, առնելու եմ մի հատ այ սենց ավտո, եթե բոլորով քաշեք խաղում միանաք ինձ։ Լավ, ժողովուրդ, եկեք այսօրվա վիդեոն այսքանով ես ավարտեմ, եկեք մի հատ ջարդենք ավտոն, գցենք այսենց ջրի մեջ, այսօր այսքանը, դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին, ես էլ հեսա կմեռնեմ, եթե դուրս չգայի, всё, այսօր այսքանը, հաջողություն ձեզ։